Մխիթարյանի շրջանակում զրուցենք։ Պարոն Մխիթարյան, նախ կոնկրետ այս գործի վերաբերյալ, թեև առիթ ունեցել եք արտահայտվել, բայց ինչու Սամվել Կարապետյանը, ինչու հիմա։ Դե իշխանությունների վախերը ինչքան շատանում են, այնքան իրենք գնում են ոչ ադեկվատ գործողությունների, չնայած իրենց քայլերը բոլորիս համար էլ վերջին 7 տարին արդեն բացատրելի է, ու ասել, թե ինչու հենց հիմա Սամվել Կարապետյանին, ինչու հենց հիմա սրբազաններին, ինչու հենց հիմա եկեղեցու դեմ պայքարը, իրենք շատ լավ հասկանում են, որ հայոց եկեղեցին այն կարևորագույն հենասյունն է, որի վրա միշտ հայ ժողովուրդը հույս է դրել, հույս է դնում ու հույս է դնելու ապագայում։ Դրա համար շատ երկար մտածել պետք չի, որպեսզի հասկանալ, որ մարդ, որը փորձում է վերարտադրվել եւ ապրում ու կռիվ է տալիս այս երկրում միայն իր իշխանությունը պահելու համար, պետք է ոտնձգություն կատարի հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Ինչու Սամվել Կարապետյանին, որովհետեւ եթե մի քիչ լավ ես պատկերացնում տվյալ անձնավորության հանրային դիրքը, հանրային կշիռը, հնարավորությունները, այս տասնյակ տարիների ընթացքում Հայաստանի ու Արցախի համար արած ամեն ինչը, պարզ է, որ առաջնային թիրախ է դառնալու տվյալ անձնավորությունը, եւ բոլորս էլ տեսնում ենք, որ մի միլիմետր անգամ իշխանությունը չի նահանջում իր բռնած բռնապետական դիրքից ու չի քայլ չի անում դեպի ժողովրդավարություն, որի բաստիոն ինքն իրեն հռչակել էր։ Պարոն Մխիթարյան, իշխանությունը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, այսպես պրոպագանդում են, ասում են, որ իրենց պայքարը եկեղեցու դեմ չէ, այլ անհավատ եկեղեցականների եւ եկեղեցին իրենց համար սրբություն է։ Մինչդեռ հիշում ենք իր խոսքը, հա, բնութագրում է եկեղեցուն, որը չուլանանոց եք սարքել եւ այլն, եւ այլն։ Այս սրանք կուզեի արձագանքեիք, որ իրենք այսպես փորձում են իրենց գործունեությունը, գործողությունները արդարացնել, թե իբր մենք անհավատ եկեղեցականների դեմ ենք պայքարում, ոչ թե մեր սուրբ եկեղեցու։ Իսկ ո՞վ է որոշում եկեղեցականի հավատավոր կամ չհավատավոր լինելը։ Եթե ինքը, որը ասում է այդ հանձնաժողովը ես եմ կազմելու, ես մի քանի հարց եմ տալիս, հասկանում եմ, այդ տվյալ մարդը, օրինակ, պաս պահում է, Աստվածաշունչ կարդացել է իր կյանքում, թե չէ, կներեք, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ կյանքի ընթացքում այնքան բաներ է ասել ու արել հանրություն աստիճանով հակառակը, որ մեկնաբանել իր մտքերը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ 2019 թվականին այդ մարդը ասում է, որ Արցախյան հարցի լուծումը պետք է ձեռնտու լինի Հայաստանի ժողովրդի համար, Արցախի ժողովրդի համար եւ Ադրբեջանի ժողովրդի համար։ Կասեք, այդ երեքից ում է մենակ ձեռնտու եղել Արցախի հարցի նման իրենց պատկերացմամբ վերջնական լուծումը։ Իմ պատկերացմամբ Արցախի հարցը չի լուծվել դեռևս ու սա լուծում համարել չի կարելի։ Տվյալ անձնավորությունը կարող է ասել ու խոսել ինչ ուզում է, մեկնաբանել իր ասածը այսօր էսպես, հետո ասել ասուլիսների ժամանակ ինչի ես նման բան եմ ասել։ Խոսում է այդ մարդը կրթության մասին, ասում է կրթություն, կրթություն, կրթություն։ Հիշեցնում եմ, որ դա այն մարդն է, որը նախընտրական արշավի ժամանակ ասում էր, որ բոլորին շինելու եմ, հետո դոմփել բառն էր գրել իր էջում, եւ այդպես շարունակ։ Հիմա ըստ այդմ դա նաև ի դեպ այն մարդն է, որը սրտիկներ է ցույց տալիս, պարզ չի, ենթադրում եմ, օրինակ Փաշազադեին, Հոգեբանական խնդիրներ ունի, հոգեկան, Դուք տեսել եք այն, դուք տեսել եք այն ռիլը, որտեղ ինքը ֆռում է եւ տեսախցիկին է նայում։ Դե եթե մարդը հոգեբանական խնդիրներ չունի, ինչ մասին կարելի է խոսել։ Մի խոսքով, մեկնաբանել իրեն, կարծում եմ, անշնորհակալ գործ է։ Սամվել Կարապետյանը, սրբազանները, քաղբանտարկյալներ են, այլ ձևակերպում այդ ամեն ինչին տալ ուղղակի չի կարելի ու հնարավոր չի, ու եթե կոչի մասին ենք խոսում, շատ ավելի շատ նման է կոչին կամ ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, քան այն, ինչ ասել է Սամվել Կարապետյանը։ Պարոն Մխիթարյան, եւ վերջին ճշգրտում, հավանական համարում եք, որ այս իրավիճակը կփոխվի, օրինակ, Գյումրու սցենարով։ Խոսքը ընտրությունների մասին է։ Տեսեք, եթե գործը գա հասնի ընտրություններին, նախ պետք է այդ ընտրություններին ճիշտ հաշվարկված պատրաստվել, խոսքը ընդհանուր ընդդիմության մասին։ Այսինքն հիմիկվանից կանգնել ասել, որ հանգուցալուծումը հնարավոր է լինի Գյումրու պես, այդ մի քիչ կներեք շատ ռոմանտիկ է, որովհետև եթե օրինակ այս իշխանությունը ձերբակալում է բոլոր գործող անձանց եւ բոլոր հավանական իր ընդդիմախոսներին, հա, կարևորագույն, ինչի մասին ենք մենք խոսում։ Ըստ այդմ այդ շատ թվում է, թե 8 ամիս է մնացել, բայց գործողությունները այն արագությամբ են զարգանում, որ ամեն օր, ամեն պահի Հայաստանում կարող է տեղի ունենալ ներքին ընդվզում, ներքին պայթյուն, իսկ եթե գործը գա հասնի ընտրություններին, իհարկե հավաքական ընդդիմությունը, ամեն դեպքում հավաքական ընդդիմությունը ամեն ինչ պետք է անի, որ այո, ընտրությունների արդյունքներով հնարավոր լինի իշխանություն ձևավորել, որովհետև պարզ է, որ կոալիցիաները բացառել այլևս հնարավոր չի, իսկ եթե իշխանությունները գնա բռի կերպով ընտրությունների կեղծման, նաև հետընտրական գործողություններով փորձել վերականգնել արդարությունը։